քաղաքացիական պայմանագրի սանկցիոն ցուցակում եմ։ Ուրիշ ոչ մի երկրի սանկցիոն ցուցակում ես չկամ։ Ես միակ խոշոր բիզնեսմեն եմ Ռուսաստանի, դա էլ նույնիսկ ապացուցում է, որ ես միշտ ունեցել եմ շուկայական բիզնես Ռուսաստանում, կախված չեմ եղել Ռուսաստանի իշխանություններից, չունեմ նկար Պուտինի հետ, չունեմ Կրեմլում գոնե մի դեպք, որ ես այցելել եմ Կրեմլ, որովհետև բոլոր հատուկ ծառայությունները, դուք գիտեք, այդ ցուցակները կազմելուց հաշվի են առել այդ հանգամանքները։ Ես միակ բիզնեսմենն եմ, ու խոշոր բիզնեսմեն եմ Ռուսաստանի, ով ոչ մի սանկցիոն ցուցակում չկա, բայց շատ արագ հայտնվեցի քաղաքացիական պայմանագրի ցուցակում, որը ամենավտանգավորն է աշխարհում։